Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում ձեր սպասված Արարատյան խոհանոցն է։ Շատ ուրախ եմ, որ նորից միասին ենք եւ շատ ուրախ եմ, որ ընկերում եք դուք մեր հաղորդումները։ Բարեկամներ, ես միանգամից ներկայացնեմ իմ հյուրին։ Իմ հյուրն է Բի Երևան ռեստորանի ավագ խոհարար Արմեն Հարությունյանը եւ մենք միասին այսօր պիտի պատրաստենք մի լավ ուտեստ։ Երևի նկատեցիք, որ շատ բարձր տրամադրություն ունենք։ Ողջույն Արմեն ջան, ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Շատ ուրախ եմ, որ նորից միասին ենք, շատ ուրախ եմ, որ չմերժեցիք իմ հրավերը։ Ինչ ենք պատրաստելու։ Այսօր կպատրաստենք մենք նապաստակի միս, ճագարի միս, այո, բանջարեղենով համեմունքներով։ Վերջին ժամանակներս չգիտեմ ինչի ճագարի մսի մասին ընդհանրապես մոռացվել է։ Բայց դա բավականին կալորիականությունը բարձր է, շատ համեղ ուտեստ է։ Եվ այսպես, ինչ պիտի անենք եւ ինչպես պիտի պատրաստենք։ Ուրեմն թվարկենք, Այո, մեր ճագարի միսն է, արդեն կտրատել ենք, բաժնե կտորներով։ Այո, աղ, Այո, տոմատի մածուկ, Պարզ տոմատի մածուկ, առանց հավանության։ Այո, տոմատի մածուկ, սխտոր, կանաչեղենն է, սամիտ եւ մաղադանոց, սև եւ կարմիր հաղացած բիբարներ, կպախպեղներ։ Շատ լավ։ Սա մսային մասը եւ Իսկ բանջարեղենից մենք կվերցնենք կարմիր եւ կանաչ բիբարը, գազար եւ սոխ։ կարմիր կանաչ պղպեղ եւ գազար ու սոխ։ սոխ։ Սոխը վերջինն է ասում, ես գիտեմ ինչ է լինում, գլխի գալիքը ես։ Լավ, ինչ մշակման ենք ենթարկելու, ինչ ջերմային մշակման։ Ուրեմն սկզբնական շրջանում կտապակենք ճագարը եւ կփորձենք։ Նախնական զրույցում դու նշեցիր, որ ուղղակի կերևապատելու ենք նոր շոկի։ Այո։ Շատ լավ։ Վերցնենք մեր տապակը։ Ավելացնենք ձեթը։ Մեր որոշ խոհարարներ հիմա կասեն նախորդ պիտի տապակը տաքացնենք, նոր ձեթը դաղենք։ Ես ճիշտն ասած չհամաձայն չեմ, եթե կարելի է։ Տեսնում եք, որ մեր Փորձում ձեթը մի քիչ տաքացնել, թավայով հանդերձ տաքացնել։ Ձեթը լսում ես, ինքը միանգամից սկսում է վառել տաք թավայի վրա։ Դրա համար ես գերադասում եմ սառը։ Շատ լավ։ Սև եւ կարմիր պղպեղով։ Էլի որոշ խոհարարներ պիտի մեզ հուշեն։ Օրինակ, Չգիտեմ, մի բան կասեն, էլի Արմեն ջան։ գիտեք ինչ, ճաշակին ընկեր չկա, դրա համար եթե ինչ-որ հուշելու բան ունեն, մեծ հաճիկով ես կլսեմ իրանց խորհուրդները։ Այո, իհարկե, մենք այնքան էլ մեծամիտ չենք, որ Չէ։ չհամարենք, մեզ համարենք ամեն ինչի գիտակ։ Մեր մատերի միջոցով գնաց նաև մեր հոգու ջերմությունը, չէ՞։ Իհարկե։ Սերը եւ ամեն ինչ ունենք։ Ես արդեն ճագարի բուդն է ոնց հասկացանք, ես արդեն ուղղակի նախորդ ջարդել եմ։ Դրամիսը։ Դրամիսը։ Լավ մսոտ ճագար է, ասա։ Այո։ Ընդհանուր մոտորապես երևի 3-4 կիլոգրամ։ 3.5 կիլոգրամ անոց ճագարները։ Ես ասեմ, որ մեր Հայաստանում հիմա արդեն ճագարաբույծներ կար, մինչև 12-ից 15 կիլոգրամ անոց ճագարներ են։ Այսօր մենք կարող ենք բավականին համեղ Գառի չափ։ Դու ճիշտ նկատեցիր, որ կարծես թե այս մսատեսակը մի քիչ անուշադրության է մատնված։ Չգիտեմ դա ինչից է, բայց եւս մեկ անգամ պիտի խորհուրդ տանք բարեկամներ, որ շատ օգտագործենք։ Եվ արդեն նշեցինք։ Ստամոքսի խնդրեմ ունեցող մարդկանց մոտ շատ ճագարի միսը խորհուրդ է տրվում ցանկացած բժշկի կողմից։ Այո, շատ դյուրամարս է։ Նա այնքան որ կերևապատենք իրան։ Արման կրատիկի տակ ինքը սկսում է տապակվել, շոկ է խաշվել։ Ես տապակի մեջ մենք պատրաստենք բանջարեղենը, որը հետո պետք է խառնվի։ Շատ լավ։ Շատ լավ, սկսենք կտրատել։ Սա ուղարկենք թազր ջերմաշրջանի տակ թող ջերուցվի կամ տապակվի, մենք բանջարեղենը պատրաստենք։ Կտրատում ենք տաք դեղը, հա։ Ինչ տեսքով։ Զողիկների տեսքով։ Մոտավորապես այսպես։ Ահա, ընտրեմ։ Սա ձեր։ Կիսալուսնաձև, հա, այսպես։ Այո։ Գազար եւ սոխը։ Գազարը ինչպես պիտի կտրատենք։ Նմանապես, մանր կտրատել, այո։ Կարևոր հանգամանք էլ կար խոհանոցի մասին, երբ որ խոսք գնաց ավելացնեմ իմ կարծիքը,
որ խոհանոցում իդեալական խոհանոցում իմ կարծիքով պիտի լինի 3 սերունդ։ Ավագ սերունդ, միջին սերունդ եւ կրտսեր սերունդ։ Երբ փոխանակելու խնդիր կա, այդ փորձը փոխանակելու։ Եվ ինչու՞ չէ նաեւ փորձ ձեռք բերելու, թե ավագ սերնդի ներկայացուցիչների, թե միջին սերնդի։ Համաձայն ես։ Համաձայն եմ, իմ խոհանոցում առայժմ 2 սերունդ է աշխատում։ Կրտսեր սերունդը ես կապահով եմ։ Լավ։ Շատ բարի։ Բնականաբար ես ինձ ի նկատի ունեմ, ես արդեն մի քիչ կրտսեր սերունդից փոխվել եմ։ Տակդեղը բավական է այսքան։ Հա, բավական է։ Եվ մեր նախնական զրույցում եւ ընդհանրապես շփվելու ընթացքում ես մեկ անգամ համոզվեցի, որ դու բանջարեղենը շատ երկար տապակել կամ խաշել չես։ Չեմ սիրում։ Ես գերադասում եմ կիսահում վիճակ, կիսատապակ վիճակ, քանի որ սննդային արժեքները կորսվում են։ Ափսոս է։ Ինչքան շատ ջերմամշակման ենթարկես, այնքան կկորցնես այն, ինչի համար պատրաստում ես կամ ինչի համար մենք ճաշակում ենք, այս կամ այն ուտեստը։ Վերջ։ Վերցնում ենք մյուս տապակը։ Այո։ Ավելացրեցինք նորից մեր ձեթը։ Մեր բանջարեղենը։ Լավ։ Հերթականություն չկա։ Տակդեղին էլ հերթականություն չկա։ Չէ։ Երեքը միասին։ Սովորաբար մենք քանի որ նշեցինք, որ քիչ ենք օգտագործում ճագարի միս, այսինքն այն բոլոր ուտեստները, որ կան, որ մենք պատրաստում ենք թռչնամսից կամ ինչու՞ չէ նաև գարան, խոզի, հորթի մսից, կարելի է պատրաստել հենց նույնը ճագարի մսով։ Համաձայն եք։ Համաձայն եմ։ Մեր ուտեստների շատ ուտելիքներ կարելի է տեղափոխվել, փոխարինել։ Մի փոքր աղանենք, որպեսզի բանջարեղենը ավելի հեշտ տապակվի։ Ես կուզենայի նաև լսել քո կարծիքը, ես հենց այնպես կրտսեր սերունդի մասին չխոսեցի, ինչ կարծիք ես, լավ սերունդ է գալիս արդյոք, թե այնուամենայնիվ փորձառությունը իր գործն անում է։ Չէ, գալիս է բավականին շատ լավ սերունդ։ Մենք ունենք շատ հոյակապ երիտասարդություն։ Ես շատ ուրախ եմ։ Ուզում եմ որ ուշադրություն դարձնեն մեր հեռուստադիտողները, որ բոլոր բանջարեղենները իրենց գույները պահպանեցին։ Այսինքն մենք չափավոր մշակում ենք։ Եթե նույնիսկ հիմա ստուգենք էլ, սոխտնել պղպեղներն են։ Այո, քիչ պնդոտ, ասենք որ ինչպես ես նշում, խրտ-խրտ է։ Կիսահում վիճակում։ Այո։ Եթե ձեռքի տակ ունենք արգանակ, լինել ցանկալի հավի, կարող ենք ավելացնել այս իրա վրա մի քիչ հավի արգանակ։ Եթե չունենք հավի արգանակ, քանի որ ճագարը տապակում է արդեն։ Ճագարն արդեն հուշում են, որ պատրաստ է արդեն։ Բայց ուզում եմ զերծ մնանք հարգելի հեռուստադիտողներ այդ կոճակատիպ արգանակներից անուն չնշեմ, ուղղակի խնդրում եմ, որ դուք զերծ մնաք դրանից։ Արգանակ ասելը նշանակում է բնական ջուրը, հյութը։ Կիսով չափ կամ մի քիչ ավելի, չէ, մոտավորապես 80% սով պատրաստ արդեն ճագարի միսը տեղադրում ենք բանջարեղենի վրա։ Եվ ավելացնում իր արգանակը։ Եվ բնական սոուս ստանալու համար ավելացնում ենք այն սոուսը կամ այն գոյացած սոուսը, որը գոյացավ տապակելու ընթացքում նույն մթերքներից։ Մի փոքր կանաչի։ Կանաչին դեռ վերջում էլ կավելացնենք։ Ուղղակի համայն հատկությունների համար։ Այնց դրան եմ սպասում։ Այո։ Հիմա ինքը մի 4-5 րոպե, կարծում եմ 10 րոպե։ 10 րոպե դանդաղ կրակի տակ կդամի, այսպես ասենք, այսինքն դանդաղ կրակի տակ կշոքեխաշվի։ Վերջում կհամտեսենք, կավելացնենք այն, ինչ հարկավոր է եւ կմատուցենք։ Այո։ Արմեն ջան, 10 րոպեն էլ անց։ Այո։ Արմեն ջան։ Ահա, տեսքը։ Всё, ուտեստը պատրաստ է։ Այո։ Մենք փորձենք մատուցել։ Անջատում ենք կրակը։
Եվ այստեղ մի բան պիտի ուղղակի նշեմ, բարեկամներ, լինի դա հավի, թռչնամսի կամ ճագարի։ Հենց մի բան պատրաստում ենք, մեջը սոխ կա, այլ անվանում ենք տալիս եւ ոչ հայկական։ Զերծ մնանք այլ տերմիններից եւ զերծ մնանք այլ ազգի խոհանոցը գովաբանելուց։ Այս ուտեստը պատրաստվեց հայ ձեռքով, հայ մտահղացման, բնականաբար այս ուտեստը հայկական ուտեստ է, չէ՞, Արմեն ջան, լավ ասի։ Ուղղակի մենք կարող ենք մեր հեռուստատողին հուշել, որ եթե ուզում եք, որ շատ պինդ չլինի, ճագարի միսը մի քիչ այնուամենայնիվ պինդ է, եթե չենք նախորոք չենք համեմում։ Կարող ենք ձեզ խորհուրդ տալ միսը մի քիչ սպիտակ գինու մեջ պահել, նոր պատրաստել։ Սպիտակ գինին նպաստում է, որ նրա մկանային հյուսվածքը նրբանա եւ ջերմային մշակման ժամանակ դյուրին լինի։ Վերջ, ավելացնենք կանաչին, վերջնական տեսքի բերելու համար։ Այո։ Եվ բուրմունք հաղորդենք։ Վերջ։ Ընտրեմ։ Շատ լավ, Արմեն ջան, շնորհակալություն։ Ուզում եմ, որ դու քո խոսքը հղես մեր հեռուստադիտողներին։ Եղեք առողջ, շատ օգտագործեք բանջարեղեն եւ մի մոռացեք մսի մասին։ Ճիշտ է, քանակը չափի մեջ։ Այո, ինչքան որ հարկավոր է մեր օրգանիզմին։ Պետք չէ ծանրաբեռնել։ Հարգելի հեռուստադիտողներ, ընդհանրապես ծանրաբեռնելը վնաս է բոլոր պարագաներում։ Եկեք անցանք Արմենի խորհուրդներին եւ ձեր անունից եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արմենին։ Արմեն ջան, շնորհակալ եմ եղբայր եւ ուզում եմ որ դու այդ նվիրվածությունը խոհանոցի նկատմամբ ոչ միայն շարունակես, այլ նաեւ փոխանցես երիտասարդ սերնդին։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Ես ուզում եմ ուղղակի ձեր անունից եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել Բի Երևան ռեստորանային համալիրի տնօրինությանը մեր հաղորդումներին աջակցելու համար եւ ցանկանանք, որ ինչպես նշեց Արմենը, միշտ առողջ սնունդ օգտագործենք։ Ուտեստը հիմնական ուտեստ է, կարելի է ճաշակել եւ ճաշին եւ առաջին թրիքին, եւ մատուցման ջերմաստիճանը 65-70 աստիճան, պահպանման ժամկետ 10 րոպե եւ հարկավոր է ճաշակել սպիտականապակ գինով։ Բարեկամներ, մեր ուժը մեր միասնության մեջ է, մեզ դեռ շատ ու շատ հաղթանակներ են սպասում, այնպես որ լինենք միակամ եւ միահամուռ եւ հաղթանակը մերն է լինելու եւս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Տապակած ճագար, ճագար 1 հատ, տագդեղ 80 գրամ, ստեփխին 50 գրամ, սոխ 300 գրամ, ձեթ 50 գրամ, տոմատի մածուկ 2 ճաշի գդալ, սխտոր 2 պճեղ, սամիտ, մաղադանոց, աղ, պղպեղ, բարեախորշակ։